Հանուն Հոր եւ Որդու եւ Ոգին Սրբո ամեն։ Սիրելի հայ որդիկ, սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, ես մի քիչ վատ առողջ եմ եւ այդ իսկ պատճառով որոշեցի մի քիչ կանողը սկսեմ այսօր, որպեսզի քիչ հետո հանգստանամ։ Ուրեմն խնդրում եմ ամիջապես միանալով ինձ տարածեք, սփռեք եւ շերարեք այս ուղիղ եթերը։ Այսօր մենք շարունակելու ենք ձեզ հետ այն զրույցը, որ արդեն երրորդ օրը տանում ենք, բայց այսօր ավելի այսպես ասված պետք է կոնկրետ իրողություններից խոսենք եւ վերջի վերջո մեր ժողովրդին եւս մեկ անգամ հորդորում եմ ստապվել եւ կանգնել ոտքի։ Տարածեք, խնդրում եմ, սփռեք եւ շերարեք այս ուղիղ եւ ահավասիկ սկսում ենք։ Սիկը, սուտը, կարճատեսությունը, մարդկանց սխալ ճանապարհի վրա կդնեն։ Ճշմարտությունն է, որ իբրև լույս ճանապարհը կլուսավորե։ Գարեգին առաջին ամենայն հայոց կաթողիկոս։ Ահավասիկ սիրելի հավատացյալ եղբայրներ եւ քույրեր, ես նախ եւ առաջ կուզեմ բոլորիդ այսօր շնորհավորել Սուրբ Սարգիս Զորավարի եւ դրա որդու Մարտիրոսի եւ 14 զինվորների մեծ տոնի արդիվ, որ դրանք եկնավոր եկեղեցու, հաղթական եկեղեցու մեջ են եւ մեր ազգի բոլոր քրիստոնյաների համար ջերմերանդորեն բարեխոսներն են եւ պաշտպաններն են, քանի որ նրանք մեր Տիրոջը երկնավոր աղոթքների մեջ խնդրում են եւ մանավանդ ներկայիս ընտանիքներին սփոփելու մխիթարություն նաեւ տալու, որովհետեւ մխիթարանքը դա քաջալերանք է Սուրբ Հոգով զորացնելու, ամրացնելու, նաև ովքեր որ կդիմեն իրենց մեր գերիներին բերելու անփորձանքտուն, իսկ հանգուցյալ հոգիներին լույսի մեջ, հավերժության մեջ հանգիստը տալու։ Այսօր ես պատահական չէ, որ սկսեցի իմ խոսքը Գարեգին առաջին հոգելույս երջանկայիշատակի այս բարերով, որովհետև նրանք անմիջապես կապն ունեն այսօրվա մեր բացահայտումների հետ։ Եվ հիմա ձեր ուշադրությանը պետք է հանձնեմ մի տեսահոլովակ, որը շատ կարճ եմ միացնելու, ընդամենը որպեսզի սկսենք խոսքը։ Այսօր Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեն հայտարարություն տարածեց, որ Արցախի Հանրապետության պաշտպանական բանակի հրամանատար Ջալալ Հարությունյանի դեմ կազմակերպված մեղադրանքով հարուցվել է քրեական գործ։ Հայտարարության մեջ մասնավորապես նշվում է, որ Արցախյան կռվի ամենավճռորոշ պահին պաշտպանության բանակի հրամանատարի մեքենայի հետ տեղի ունեցածը հակառակորդի գործողությունների հետևանք չի եղել, այլ կազմակերպվել է յուրայինների կողմից, նրան ճանապարհից հեռացնելու եւ մարտի ընթացքը այլ հունով տանելու նպատակով։ Այս ամենի կազմակերպիչներից է նշվում Արցախի Հանրապետության անվտանգության քարտուղար Վիտալի Բալասանյանի անունը։ Սակայն ինչպես տեղյակ եք, հասարակությունը ճանաչում է Վիտալի Բալասանյանին որպես Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի մտերիմ։ Նա չէր կարող ինքնուրույն այդ որոշումը կայացնել։ Որոշման հիմնական ընդունողը եղել է Ռոբերտ Քոչարյանը։ Ահավասիկ սիրելի ժողովուրդ, ձեր ուշադրությանը հանձնեցի այսօրվա պաշտոնական լուրը, որը կուզեի մեկնաբանել եւ անդրադառնալով մեր այս 3 օրը, որ խոսում ենք, մասնավորապես Երաբլուրում տեղի ունեցած սարսափելի իրողությունը, իրականում սա ոչ մենակ անհոգևոր մարդկանց դրսևորումն էր, որ դրանք արեցին, հա, այդ ներվային այս կացությունը ստեղծելով այնտեղ, այս լրագրողներին նույնիսկ ոչ թե խուսափելու պատասխաններից,
այլ հիմարի տեղ իրենց դնելով լրագրողներին անշուշտ, բայց նրանք հիմարի դերում գտնվեցին, երբ որ նրանք ստախոսություններով սկսեցին եւ ստախոսություններով վերջացրեցին իրենց ամբողջ այդ թատրոնը, որ սարքել էին այնտեղ։ Մասնավորապես, ես ինչի այսօր ցույց դնում եմ ձեզ պաշտոնական տվյալներ, այսինքն օրվա հրամայական այն է, սիրելի ժողովուրդ, ըմբոստանալու, կանգնելու ոտքի, որովհետև մեր հայրենիքը եւս մեկ ապացույց, որ 20 տարի բռնաբարել են հանցագործները, ազգի դավաճանները, ներքին թուրքերը, մարդասպանները, մարդակերները։ Դուք բոլորդ լավ եք հիշում, հա, որ գովազդում էր այն Պորնիկ բջացին այս Անջելան, հա, Թովմասյանը։ Վիտալի Բալասանյանի մասին միշտ գեղեցիկ խոսքեր էր ասում, Ռոբերտ Քոչարյանի, ինչքան սրիկա, ինչքան տականք, ինչքան այլանդակություն կա մեր նորագույն ազգային պատմության մեջ, ուրեմն այս բոլոր մարդկանց հրեշներին ավելի ճիշտ մեծացրել է, դարձրել է սուրբ։ Մենք տեսնում ենք Ջալալ Հարությունյանի խոստովանությունը այս հարցի մասին, եւ որը բացահայտում է հենց իրական պատկերը, իրական դեմքը այս ստահակների, որոնք ընդունակ են ամեն ինչի հանուն իշխանության, հանուն իրենց փողի, հանուն իրենց բարեկեցության։ Եվ այս ամենի մեջ անշուշտ խառնված է եւ Պարքև arczepiskopos Martirosyan-ը իր օրհնությամբ է եղել, իսկ Պարքև arczepiskopos Martirosyan-ը առանց Գարեգին Բեի, որ դուք հասկանաք, ոչինչ չի անում։ Այսինքն մի հանցագործ շղթայի հետ մենք այսօր գործ ունենք, որոնք դավաճաններ են, որոնք պետական հանցագործներ են, որոնք եկեղեցին օգտագործել են, ծառայել են եկեղեցին մաֆիայի այս կարկառու ներկայացուցիչներին հովանավորելով իրենց բոլոր արածները ուրեմն սրբագրելով եւ եթե լսեցիք Գարեգին Ստահակի ելույթը Եռաբլուրում նա ասում էր երբեք մեր երկրի մեջ նման բաներ տեղի չեն ունեցած, այսինքն ինքը արդարացրել է 20 տարիների մեջ բոլոր կատարածները, ուրեմն իրենց համար այս ստահակների համար պարզ է, որ նրանք աշխարհիկ մարդիկ են, մեղքերի մեջ են եւ սխալ ճանապարհի վրա են, հա, որովհետեւ նրանք առաջնորդվում են ստով, կեղծիկով, հա, ինչպես որ Գարեգին առաջինն է ասում, այս ոչ միտեղ չտանող ճանապարհ է։ Այդ մարդիկ, ովքեր որ իրենց կյանքում մենակ առաջնորդվում են այսպիսի մոտեցումներ ունեն, հա, իրենց համար կարևորը ստախոսությունն է, կեղծիքն է, վերագրումներն են, ապա տեղեկատվական այս համակարգ աշխատացնելով մարդկանց մեջ մոլորության մեջ գցելու համար եւ այլն։ Սակայն այս բոլորը օրտնվում է, սրբագործում է Ստահակ Գարեգին Բե սադանայապաշտ ամենայն հայոց տականքի կողմից։ Այդ ողբերգությունը հենց այստեղից է սկսվում։ Ես կուզեմ ձեր ուշադրությունը այս հարցի վրա սևեռել, որպեսզի դուք բոլորդ գիտակցեք, որ մեր երկիրը այսօր շատ վտանգներ ունի եւ վտանգված է մեր երկիրը առաջին հերթին դրա համար, որ եկեղեցին այս անփարունակ վիճակի մեջ գցեց Գարեգին Բե սադանայապաշտ Սուրբ Հոգու դեմ հայհոյողը եւ այս պետության մեջ 20 տարի գործել են ավազակներ, մարդակերներ, մարդասպաններ, ազգի դավաճաններ, այսինքն ինչից ենք մենք դժգոհում ադրբեջանցիներից, թուրքերից, ինչի վրա ենք մենք դժգոհում։ Մենք նայեցեք ինչ ունենք ներսը, ինչ ունենք Հայաստանի մեջ։ Հայաստանում թուրքերն են, ադրբեջանցիներն են, որոնք հայկական անձնագրեր ունեն, հայկական ազգանուններ ունեն, հայերեն են խոսում, կիսատ պրատ, ասենք Ռոբերտ Քոչարյանի պարագան, բայց հայերեն են խոսում, չէ՞, ադրբեջաներեն չեն խոսում։ Բայց այս մարդկանց գործը ավելի այլանդակ է, ավելի սոսկալի է, քան ադրբեջանցիների կամ թուրքերի, որտեղ նրանք մեր ազգի հակառակորդներն են, թշնամի չանվանելու, ասենք, համար։ Եվ նույնիսկ որ վաղը մյուս օրը մեր պետությունը կաշխատի ինչ որ բան գտնել, հա,
հնար գտնել հարաբերությունները շտկելու, դիվանագիտական հարաբերություններ վերականգնելու եւ այլն։ Նորից հակառակորդ են լինելու մեզ։ Սա այդպես է, պատմական օրեն եկել է, գնացել է եւ այդպես պիտի շարունակվի։ Երբեք այդպես բարեկամություն չի լինի։ Անկեղծ, հա, սեր, համերաշխություն չունի։ Այդ ցանկացած ողջախոհ մարդը դա հասկանում է։ Բայց մենք ունենք ներսում այն թշնամին, որը տակից է քանդել, ռումբը դրել են իրենք Արցախի մեջ, հենց Արցախի տակ դրել են, իրանք են կործանել, իրանք են այսօրվա ահավոր այս ողբերգության համար, այս կացության համար պատասխանատուներն են։ Ես լսեցի ազգային ժողովի մեջ նստած են, մեղադրանքներ են հնչեցնում, այսինքն հարցաքննություն է գնում, կարծես թե դատարան է, Նիկոլ Փաշինյանը երկրի վարչապետ չի, այլ մեղադրյալ է, այդպես է դիտվում։ Ես զարմանում եմ թե իր համբերության, թե իր համեստության վրա, որովհետև նա հանգիստ պատասխանում է հարցերին, այն հարցերը ոնց որ թե դատավորը մենակ իրավունք ունի դատարանում տալու։ Ռոբերտ Քոչարյան մարդասպան հանցագործին, այդ սադանայի ստահակին, դատավորը չի համարձակվում այդ ձև հարցեր տալ եւ իրեն դնել այդ կացության մեջ, ինչ որ ազգային ժողովի մեջ, ուրեմն ամբիոնից վարչապետը ոչ թե պատասխանում է իբրև երկրի ղեկավարը, այլ իբրև մեղադրյալ։ Իսկ իրանք այդ падգամավոր կոչեցյալները, հա, այդ ստահակների դրածունները, որ ազգային ժողովի մեջ իբրև թե ընդդիմություն են կոչվում, բայց դրանք գործակալ են ում ռոբասերժական բանդիտական ռեժիմի, այսինքն լուսավոր Հայաստան լինի կամ Բարգավաճ լինի, նրանք երկուսն էլ ներկայացնում են շահերը այս երկու գորշ կարդինալների, Ռոբիկի եւ Սերժիկի։ Եվ այս երկուսի սիրտը, ոգին, իրենց օրտնողը, իրենց կնքահայրը այս մաֆիայի Գարեգին Բեն է, որպեսզի դուք լավ պատկերացնեք ում հետ դուք ունեք գործ։ Ուրեմն այսօրվա մեր երկրի մեջ մեր ժողովուրդը պետք է տեսնա։ Ես շատ հույս չունեմ, որ այդ քննչական կոմիտեն, այս պատկան մարմինները, հա, իրավապահները, մինչ օրս իրենց չեն դրսևորել այնպես, ինչպես որ հարկն է։ Այսինքն սպաչաճի, եթե նրանք մտնային Էջմիածնա մեջ արդեն իսկ Գարեգինը եւ մի քանի հոգի պետք է ձերբակալված լինեին եւ պետք է իրենց առաջադրվեր արդեն մի քանի հոդվածներով մեղադրանք այն ազգային տոտալ թալանի համար, որ նրանք արել են, այդ ստերը, որ նրանք խոսում են, հա, որ կերել են, ասում են մանվել այդ օղորմածիկը տուշոնկա, բայց ինչքան էր տուշոնկա Գարեգինն ու Եզրասը 16 թվականից սկսած քարորյա պատերազմի ես ամենայն պատասխանատվությամբ հայտնում եմ, հայտարարում եմ եւ իրազեկում եմ իրավապահ մարմիններին, որ նրանք կերել են այդ օժանդակությունները, օգնությունները, որը Սփյուռքից եկել են։ Եվ իմիջայլոց Ղրիմի Տեր Խաչատուրը այն ժամանակ ունեցավ ելույթ Facebook-ով իր էջով։ Եվ նա խոսեց Տեր Խաչատուր Գևորգյանը այս մասին, փաստերով, թղթերով։ Եվ այս պատերազմի ժամանակ նմանապես հարյուրավոր միլիոններ գրպանվել են։ Հարյուրավոր շրջտում եմ, ընդգծում եմ, որ լավ լսեք, բամբակները հանեք, իրավապահներ ձեր ականջներից, լսեք ինչ եմ ասում ես։ Նրանք թալանել են, փաստորեն, սա թալանա կոչվում Եվ օրը ցերեկով է դա կատարվել։ Պատրվակ բռնելով պատերազմը դրանք գրպան են դրել, իրենց գրպաններ են դրել, եւ փողերով հարստացել են։ Հետո Գարեգինը երաբլուրում այս պղծում է, ես ինչի ասեցի, որ նա պղծել է հիշատակը այս մարտիրոսների մեջ, որտեղ իրենց ներկայությամբ, որտեղ հոգիները ներկա են, հա, եթե նրանք եկել են այնտեղ աղոտ անելու համար։ Ուրեմն նրանք պետք է նաեւ հասկանան, որ ներկա են այս մարդկանց հոգիները։ Նրանք գիտեն, չէ՞ որ այդ փողը նա կերել է, այդ պատճառով են իրենք մահացել։ Զենք չի եղել, զինամթերք չի եղել, բանակը թալանվել է։ Ոչ մենակ զինվորի հացն են կերել, տարել։ Ոչ միայն այդ տարիների ընթացքում բանակում ստեղծել են անարխոժություններ, դեդավշինա եւ ամեն տեսակի այլանդակություն, խառոշի տղերքը չէին ծառայում կամ չգիտեմ իրենց
այնտեղ ոնց էին պահում։ Աղքատների համար էր բանակը, հա, անճարակների համար, ով որ փող էր տալիս ազատվում էր։ Էս էր կացությունը երկրի մեջ եւ հիմա էլ այս պատերազմի ժամանակ ով գնաց առաջնակից։ Էլի աղքատ չքավոր ընտանիքների զավակները գնացին եւ իրենց կյանքերը զոհեցին այս պատերազմում։ Ոստի, սիրելի ժողովուրդ, սրանք անհետքելի փաստեր են, որ ձեր առջև կդնեմ ես։ Այսինքն, ես կոչով դիմում եմ այս բոլոր ազատամարտիկների, հերոս տղաների, որոնք զոհվեցին հանուն մեզ։ Մենք պիտի իրենց առաջ խոնարհվենք, շնորհակալ լինենք իրենց, գոհական խոսքը, գոհունակությունը հայտնենք երկնավոր Տիրոջը, որ մենք ապրում ենք, որ մենք եւ մեր երեխաները եւ մեր թոռները մայր Հայաստան այսօր շարունակում է իր կյանքը ի շնորհիվ իրենց այս մարտիրոսությանը։ Եվ աղոթքով դիմելով Սուրբ Սարգսին, նրա որդու Մարտիրոսին եւ 14 զինվորներին, որոնք իրենց կյանքերը զոհեցին հանուն Քրիստոսի, վասն հավատքի, վասն մեր հայրենիքի, ինչպես որ միշտ եղել է, բոլոր այն զինվորները, զորավարները, զինավորները, որոնք գնացել են պատերազմ, մի ձեռքը խաչ, մյուս ձեռքը սուր, սրտում Քրիստոսի սերը, հոգում Սուրբ հոգու շնորհները ունենալով այս ամենը բերել է մեր ազգին այսօրվանը, որ մենք ունեցանք մեր երկիրը, անկախ երրորդ հանրապետությունը։ Մենք ունեցանք ազգային բանակը։ Եվ եթե մեր պատմության մեջ չլինեին վասակներ, ներկայիս վասակների մասին է խոսք, այսինքն այո, Ջալալը Վարդան Մամիկոնյանին կնմանի, բայց այս սրիկաները Վիտալիկ Բալասանյանը, Ռոբերտ Քոչարյանը, մյուս տահակեր, գեներալները, որ sense փորերով, հա, sense չես հասկանում, դուշոնկա են բոլորը դարել։ Չես հասկանում, մարդ է, խոզ է, ով է այս գեներալներին, որ նայում ես։ Այսինքն դրանք պարզ է, որ նրանք ազգին նվիրված մարդիկ չեն կարող լինել։ Նրանք թալանին են նվիրվել, նրանք զինվորականին հոշոտելով, հափշտակելով, վերջինը տանելով իրենց ձեռից, իրենք հարստացել են եւ դիզել են իրենց այդ երկրի մեջ գանձերը։ Այսինքն, մինչև ժողովուրդը ոտի չկանգնի եւ ես կոչ եմ անում այս բոլոր հարազատներին, այս հերոսներին, բարեկամներին, ընկերներին կատարել ժողովրդական դատ։ Մենք տեսնում ենք, որ պատկան մարմինները, այդ ացիաները չեն գործում, զորով չի։ Ես չեմ տեսնում արդյունքը։ Այս 3 տարի համարյա եղավ հեղափոխության, ուր է, որ մեկ հոգի պատասխան տա իր հանցագործությունների համար։ Շատ թույլ է գործում, ներկայիս իշխանությունը թույլ է, չի պատժում, ուրեմն մենք պիտի պատժենք։ Թավիշը մեզ բերեց հասցրեց այսօրվանը։ Թավիշը պիտի վերջանա։ Եվ վերջ տվողը պետք է լինի հայ ժողովուրդը, որն ապրում է Հայաստանում։ Դուք ոչ մի բան, բացի ձեր շղթաներից կորցնելու չունեք, սիրելի ժողովուրդ, արդեն այդ երիտասարդները զոհվել են հանուն մեր երկրի ապագայի։ Ուրեմն, եթե չսկսենք պատժել, սամասուտ չսկսենք անել այս ստահակներին, ոչ մի բան երկրում չի փոխվի։ Ուրեմն Գարեգինին պետք է սամասուտ անել, հա? Այդ սատանայից պետք է սկսել, այդ գլուխը չարի, այդ դևի գլխավոր գլուխը, սիրտը, ոգին, որ այս այլասերությունը բոլորի մեջ սրսկել է, բոլորին տվել է այդ շնորները, ճակերտավոր, հա, սատանայական։ Նա է դրանց սաղին աճեցրել։ Դուք հասկացեք, որ այս երկրի մեջ կլիներ լրիվ այլ իրավիճակ եւ մենք չենք կորցնի այն ամենը, ինչ որ այսօր կորցրեցինք, մենք չենք ունենա արդյունքը պատերազմի այն, ինչ որ այսօր ունեցանք, այսինքն շատ այլ կերպ կլուծվեին հարցերը, գուցե եւ որոշ բաներ պետք է զիջեին, հա, տարածքներ, այլ եղանակով, այլ ճանապարհով եւ ավելի այսպես կոչված
ոչ այդքան ցավոտ կլիներ մեր երկրի հպարտ քաղաքացիների համար, որտեղ հպարտությամբ ես ամենևին նկատի չունեմ, ինչպես որ շատերը կաղավաղեն հետո իմ խոսքը եւ կասեն, որ հպարտությունը 7 մահացու մեղքերից առաջին մեղքն է, ըստ ցանկի մահացու մեղքերի։ Այդ նկատի չունենալով ամենևին, ես նկատի ունեմ, որ մեր երկրի մեջ վերջապես թավշյա ոչ բռնի հեղափոխությունից հետո մեր երկրի մարդը ազատ շնչեց, ազատ միտք արտահայտեց, խոսեց, պահանջեց իր իրավունքները։ Ես չեմ ասում, որ հալած յուղի տեղ ամենտեղ կանցնի, հա, խոչընդոտ կա, կաշառք կա, անօրենություն կա, շարունակվում է, որովհետև փոխվել է մի քանի հոգին, որոնք արդար են այսօր աշխատում, հա, մենք կարող ենք ասել, որ վարչապետը այսօր կաշառակեր է։ Ոչ, մենք կարող ենք ասել, որ երկրի ղեկավարները, մասնավորապես կառավարության մեջ զբաղվում են թալանով։ Ոչ, որտեղ այս մարդիկ ժողովրդի կողմից ընտրված են, որ նրանք եկան արդար ճանապարհով եւ ընտրված են եւ լեգիտիմ են, ունեն ժողովրդի վստահությունը, սերն ու համակրանքը։ Եվ սա փաստ է, ով ինչ կուզի կասի, եւ այս փաստի հետ չնստել անկարելի է։ Բայց սա չի նշանակում, որ մենք ամեն ինչից պետք է գոհ լինենք, թե ինչ է կատարվում մեր երկրի մեջ, բացարձակապես։ Սա բացառվում է իսպառ։ Մասնավորապես, որ մեր երկրի մեջ չեն պատժվում սրիկաները։ Ուրեմն դրա համար ես առաջարկում եմ մեր սիրեցյալ ժողովրդին, որովհետև ես միշտ պահում եմ ժողովրդի կողմը։ Քահանան, հոգևոր մարդը արդարությանը հետամուտ է։ Ձայն բազմած ձայն Աստծո, բազմիցս դա ձեզ շեշտել է։ Հետևաբար, ես կարող եմ ինչ-որ մեկին համակրել, մյուսին չսիրել, սա իմ անձնականը։ Բայց իմ համար առաջնայինը, որպես հոգևոր մարդու, որպես քահանահոր, մեր երկրի եւ մեր ժողովրդի եւ Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու շահը, այսինքն ամենից վեր ազգային եւ եկեղեցական շահը։ Պարզ ավելի հասկանալու համար ժողովրդի կողքին լինելով միշտ։ Այսօրվա իրավիճակը մեզ սպարտադրում է, օրվա հրամայականն է կանգնել ոտքի սիրելի ժողովուրդ եւ սկսելու ենք մենք թափտալ այս պորնիկ գարեգին սադանային այս աթոռից, լուսավորիչի աթոռը հերիքա որ նա պղծի 21 տարի պղծել է։ Մենք պետք է առաջին այս հարցը լուծենք եւ եթե մեր երկրի մեջ իշխանությունները չստիպեն, որ իրավապահ համակարգ այդ մարմինները շտկվեն եւ գործեն համահունչ հեղափոխական տրամադրությունների եւ նրանք պետք է հաճոյանան ժողովրդին, պահանջներին։ Այսինքն նրանք պետք է օրենքը կյանքի կոչեն։ Սա է մեր ուզածը։ Եթե չեն անելու, ուրեմն սամասուտ պետք է լինի, ուրիշ ճանապարհ չկա։ Այսինքն կախելու ենք հրապարակի մեջ պիտի կախենք այս սրիկաներին։ Պիտի կախենք, սիրելի ժողովուրդ, պատմության մեջ կախել են։ Գիտեք ինչի է Եվրոպան դարձել օրինական Եվրոպա։ Ինչի Եվրոպայի մեջ չկա արատավոր երևույթներ, չկա կոռուպցիա, այսինքն անհատ կարող է ինչ-որ մեկ հատ sense փոքրիկ բան լինի աննշան, հա, որը անմիջապես կդատապարտվի, կբռնեն, կբանտարկեն եւ այլն։ Մեկ հատ մամուլը մի բանի մասին գրում է, վերջ։ Հետևից գնում են, անմիջապես քրեական գործ հարուցվում է եւ այլն։ Տարիներով խոսեցինք ստահակների մասին, տարիներով գարեգինի կեղտն ենք, ջրի երես հանում։ Երեք մեկը ինձ մեսենջերով ուղարկում է, ուրեմն գրքեր է ինչ-որ հրապարակում։ Հիմա ես հարց եմ այստեղ տալիս, դու այդ անգրագետ, այ ապուշ, գարեգին B, բառից բուն իմաստով, դու գրիչը պահել ձեռքի մեջ գիտես, դու գիտես տառերը ոնց են գրվում, դու այբուբենին ծանոթ ես, տառաճանան չես դու։ Դու որ օրվա գիգ գրողն ես, երբ որ չես կարողանում նույնիսկ հասարակ քարոզը կամ ինչ-որ մի պարզ ունակ խոսքը ասել
հայ ժողովրդին։ Դու որ օրվա գիք ես գրում, խնդրում եմ տարածեք, սպրեք, շերարեք այս ուղիղ եթերը, մեզ պետք է բազմահազար մարդիկ տեսնան։ Սա, սիրելի ժողովուրդ, նույնիսկ գիտեք ինչ ասեմ, սա միամտություն է, մանկամտություն է, ինչպես սա կարող ենք մեզ դա կոչել, որ ոմանք էլ հավատում են, հա, այդ կույր հավատացյալների շատ փոքրիկ թիվը կա, որ նրանք գուցե եւ հավատում են, որ Գարեգինը գիրք է գրել, հրատարակել է։ Ով է գրել, Պարշի Արշակն է գրել, Արշակ եպիսկոպոս Խաչատրյան, Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ, իդտեղը գրել է, Գարեգինը իրեն վերագրում է, որ իբրև թե ինքը գիրք է գրել։ Ուրեմն սա խայտառակություն է, սիրելի ժողովուրդ, այս մարդը անգրագետ է։ Ես ընդամենը առաջարկում եմ այդ լրագրողներին, որ գնացին Երաբլու, այս նույն կազմին եւ ցանկացած մի լրագրողին ես առաջարկում եմ ընդամենը մեկ բան։ Ես բերանս կկոչեմ, եթե դուք գնաք այնտեղ, մեկ հատ մարդ տարեք, աշխարհական, որը լավ գիտի Սուրբ Գիրքը։ Ինքը թո հարցերը տա ձեր կամերաների առաջ։ Գարեգինն էլ թող այդ լրագրողների միջից մարդկանց ընտրի, ումը որ նա ցանկանում է տեսնել։ Բայց պայմանը մեկ է, ուղիղ եթեր դա գնա։ Դուք կտեսնեք, որ Գարեգինը նույնիսկ տարական, կրոնական գիտելիքները չգիտի գիրքը։ Նա ընդամենը այնտեղ օդ է խաղում, հա, եւ թոզ է փչում մարդկանց գլխին, թոզ է փչում։ Ինքը ոչ մի բանից տեղյակ չէ։ Դուք իրենից հարցրեք եկեղեցական պատմություն, մատենագիտություն, ցանկացած առարկան վերցնեք, որը ճեմարանում դասավանդվում է այսօր, Գևորգյան ճեմարանից որևէ դասագրքից վերցրեք, մի հատ գրքից իրեն հարցեր տվեք։ Տեսեք, այդ մարդը ոնց է պատասխանում այդ հարցերին, եւ պիտի ապշանքով նկատեք, որ այդ մարդը բառից բուն անգրագետ է, անտեղյակ է։ Մեկ հատ իրեն թելադրություն տվեք։ Հայերեն, ռուսերեն, անգլերեն, հա? Առնվազն նա այդ 3 լեզուն պարտավոր է տիրապետել, եթե ինքը ամենայն հայոց կաթողիկոս է։ Ես այդպես եմ կարծում։ Ես ասում եմ, նա գյուղի տերտեր չի ինչ-որ սարերի մեջ, որ լրիվ անգրագետ լինի, հավատքով, եթե մարդ է։ Հա։ Ինքը ամենայն հայոց կաթողիկոս է, այս մարդը 21-րդ դարում ոնց պետք է ներկայացնի Հայաստանյաց եկեղեցին։ Ուրեմն տեսնում ենք մենք, որ ինքը ում է ծառայում, մասոններին է ծառայում, գլոբալիստներին է ծառայում, սև եւ մութ ուժերին է ծառայում։ Ակնհայտ է, հա։ Եթե նա միջազգային գետնի վրա այսօր կարողանում է էկումենիկ ժողովներին, բաներին մասնակցել, ներկայանալ, ուրեմն այդ ուժերի հետ նա գործ ունի։ Սա միանշանակ է։ Հետևաբար սիրելի ժողովուրդ, մեր եկեղեցին ունի շատ լուրջ ռեֆորմների կարիք։ Առաջին հարցը, որ պետք է բարձրացվի, այն հարցն է, որ մենք վերադարձնենք բնական այս հունին։ Միաբանությունը վանքում, որը կա Մայրաթորի մեջ, եթե չի ուզում ապրել կուսակրոնի կյանքով, խնդրեմ, մեզ ժողովուրդը դաժան ժողովուրդ չէ, կհասկանա, շանս կտա մարդկանց, եթե նրանք իսկապես կարող են իրենց լավ կյանքով ապրել որպես քահանաներ, հա, թող քահանա լինեն, թող ամուսնանան եւ գնան օրինական, գնան եկեղեցիներում ծառայություն բերեն։ Քահանան ամուսնացյալ է, նա չի կոչվում կուսակրոն։ Եթե դու ուխտ ես տալիս, որ պիտի մաքուր մնաս, այսինքն որևէ սերային կապ պիտի չունենաս, եթե դու ուխտ ես տալի, որ պիտի աղքատ ապրես, ոչ մի բանի վրա աչքը չպիտի գցես, ոնց դրանից հետո դու բիզնեսների տեր ես, այլասերությունների մեջ ես, զանազան մեղքերի մեջ թավալ են գալիս այս մարդիկ։ Ուրեմն սա, նորից եմ ասում, անընդունելի է, սա վանում է մեր ազգին, տանում է աղանդները։ Ես այսօր լսեցի նաև փոքրիկ դրվագ նայեցի, մի հատ քահանա կա, Տեր Պետրոս, չգիտեմ, ինչ-որ աղանդներից էր խոսում, հիմար բաներ էր դուրս տալիս, ուրեմն այնտեղ Եհովայի վկաներից, կյանքի խոսքից էր խոսում, ես հարց ունեմ իրեն տալու, այդ տխրահռչակ քահանային, որ
աղանդները Հայաստանում գործում են միայն մեկ պայմանով, բարգավաճում են, մեծանում են, քանի դեռ եկեղեցում անփարունակ այս վիճակն է, ահավոր անհավատ չափազանց անբարոյական մթնոլորտ է տիրում Մայրաթոր Սուրբ Էջմիածնում, այսինքն Գարեգին Ստահակը վերածեց հոգևոր անապատի Էջմիածնա վանքը։ Մայրավանքում չկա հոգևոր շունչ։ Գնացեք համոզվեք, տեսեք ոնց են ապրում։ Դուխսպալնի կրավատներ է դրել միաբանական շենքում։ Գնացեք նայեք։ Կուսակրոն հոգևորականը, ով հետով պիտի քնի, շատ ներողություն, հա։ Ես չեմ տեսել որևէ վանքում, ես գնացել եմ, Աթոս եմ գնացել, ես չեմ տեսել մահճակալ վանականի, ես չեմ գնացել եմ տարբեր վանքեր, հա, կաթոլիկների մոտ, օրթոդոքսների մոտ, ես չեմ տեսել, որ վանքում վանականը ունենա մի տեղանոց մահճակալ է, այդ ինչ է այնտեղ կատարվում գիշերները, ինչ է, շնություն է կատարվում, ինչ գիտենք, այստեղից հենց կարող ենք, դա փաստել, ոչ թե գիտենալ, այլ փաստել ուղակի, որ գնացեք և նայեցեք ինչ է, այնտեղ ինչ կաղույք է դրված։ Ուրեմն այդ սադանայի տունը, մենք ձեզ հետ, մեր սրբազան պարտն է, մենք պիտի քանդենք, մենք պետք է տնաքանդությամբ զբաղվենք, սադանայի տունը պիտի քանդենք, որովհետև եկեղեցի չկա այլևս, այնտեղ եկեղեցի չէ, այնտեղ բարդակ խանա է։ Եվ երբ որ սկսում են այստեղ Facebook-ի մեջ, հոգևոր թեմաներ են շոշափում, շատ ներողություն, հոգևոր թեման մենք սկսենք շոշափել այն ժամանակ, երբ որ այս հարցերը կլուծենք։ Ես կփակեմ նույնիսկ այդ Facebook-յան էջս եւ հավիտյան կլռեմ, չեմ խոսա որևէ բան։ Իմ այս էջը ես ասեցի, սա ռումբ է, մեկ նպատակով մաքրել Հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցին եւ դրանով իսկ օրհնություն Աստվածային պիչի իջնի մեր երկրին վրա եւ վստահ եմ նույն այդ արդարադատություն, հասկացողությունը, հա, վերջի վերջով պետք է գլուխները մտնի իրավապահների, նրանք պետք է արդարությանը հետևեն դրանից հետո եւ այս ամենը գա իր հունի մեջ մտնի, սիրելի ժողովուրդ։ Սա եմ ուզած, ուրիշ ոչ մի բան ես չեմ ուզում, ոչ պաշտոն եմ ինձ համար ուզում, ոչ փող եմ ուզում ինձ համար, որ ինձ միլիոններ տան, հա, բենտլիներ տան, չգիտեմ ինչեր տան, նվեր, հա, նվեր են տվել, բենտլի են նվիրել։ Եվ այս հիմար ասում եմ, Գարեգինը, հա, ասում եմ, չգիտեմ ինչ որ ավտո են ասում եմ, հետո էլ իրան լրագրող այնտեղ ասում եմ բենտլի, հա, բենտլի։ Տարբերությունը շատ է, բայց հասարակ ավտոյի եւ բենտլիի մեջ, որտեղ Զապարոժեցն էլ ավտո, բայց բենտլին էլ ավտո, դուք հասկանում եք ուր էր տանում խոսակցությունը այս ապուշը։ Այս բանից պետք է կարճենք, այս հիմարությունը, որ դրանք խոսել են, նվեր են տվել։ Ես կուզեմ իմանալ ով է տենց նվերներ տալիս, շատ ինձ հետաքրքիր է։ Ես մի գաղտնիք պետք է բացեմ։ Եվրոպայի մեջ նույնիսկ եթե դու բարեգործական կազմակերպություն ես բացում կամ հիմնադրամ, դու պետք է նաև ունենաս իրավունք, լսեք ուշադիր, խնդրում եմ, ուշադիր լսեք այստեղից, օգնությունը ստանալու, նվերը ընդունելու եւ իրավունք պետք է ունենաս այդ նվերը տալու, օգնությունը տալու։ Այսինքն ես կարող եմ վաղը բացել բարեգործական որևէ կազմակերպություն, բայց դրա հետ միասին ես պետք է այդ իրավունքները ձեռք բերեմ։ Ինչպես պատահեց, որ ինչ որ նավասարդ Կճոյանով եղավ, որ ինքը նվեր է ստացել Բենտլին։ Ես նորից եմ ասում, եթե մեկ հատ օծանելի կամ չգիտեմ, ինչ որ մի սուվենիր բերեն տան իրեն, ինչ որ մեկ հատ վերնաշապիկ բերեն տան, չգիտեմ, եպիսկոպոսական, հա, մանուշակագույն։ Նույնիսկ ամենալավ իտալական ասենք։ Սա հասկանալի է, ոչ միտեղ չի գրվի։ Բայց սա կոնյակ բերեն ինչ որ նվիրեն, մեկ շիշ։ Սա այդ նվերը չի։
Այդ նվերը հստակ պետք է հասկանանք ով է տվել, այս մարդը նախ որտեղից է իրեն այդ փողը, որ ինքը sense նվերներ է անում։ Ուզում եմ հասկանամ, թե ով ունի նման հնարավորություններ Հայաստանի մեջ, որ նվերներ տա Bentley-ներ։ Եվ թքեմ այդ մարդու երեսին։ Ասեմ այդքան աղքատ ընտանիք կա, այդքան սովածներ կան։ Դուր ես բերում ես հաստավիզ նավասարդին, այս ստահակին, այս ոչռագործին, օֆշորային սկանդալի մեջ մեղադրվող, նվիրում Bentley։ Լավ, բերել նվիրել է։ Երբ որ նվերը ընդունում ես, ես չգիտեմ Հայաստանում կա նման օրենք թե ոչ, բայց Եվրոպայի մեջ դու պարտավոր ես նվեր ընդունել ես, դու պետք է դրա հարկը վճարես, եթե անձնապես ես ընդունել այդ նվերը։ Նախ պետք է նվերա տվողը նա պետք է փաստի որտեղից է առաջացել այդ գումարը իրեն, որ նա նման շքեղ նվեր է իրեն թույլ տալի անելու։ Ով է իրեն համար նավասարդը։ Ինչի համար է նա ընդունում այդ նվերը, հանուն ինչի։ Բացի դրանից, նա երբ որ այդ բոլորը մի կողմ դրած, նվերը վաճառել է Bentley ավտոմեքենա։ Հարկերը վճարել է դրանից հետո։ Գործարքը արել է։ Ուզում եմ իմանալ։ Ուր են այդ թղթերը։ Եվ ինքը բաժանել է գումար, հա, ասում եմ ինչե վերջի կոպեկը նա նվերը վերցրել է, հետո էլ նա այդքան բարեգութ է, վերցրել է, սա վաճառել է։ Գուզեմ հասկանալ։ Նավասարդի աչքերը Գարեգինը կապել է, հրապարակի մեջ կանգնացել, ասել է անցնողներին բոլորին կբաժանես աչուձախ փողերը, հա։ Հստակ պետք է լինի ցուցակը, հստակ պետք է լինեն այս բոլոր մարդիկ, ովքեր որ ստացել են ստացականով, հա։ Եվ եթե նման երևույթ լիներ, եթե մի օր հայտարարվեր, նախ եւ առաջ ում պետք է առաջին հերթին ձեր խելքով, սիրելի ժողովուրդ, ձեր տրամադրությամբ, ձեր տրամաբանությամբ, կուզեմ հասկանալ, որ դուք ինձ կհասկանաք, թե ոչ այս հարցում։ Ում պետք է առաջին հերթին բաժանել։ Եկեղեցու հավատացյալներին մեծ մասը այն մարդկանց, որոնք շատ ծանր սոցիալապես անապահով կյանքով ապրում են եւ ամեն այսօր գալիս են եկեղեցի ժամերգություն պատարակ։ Գնանք հարցնենք եկեղեցիները ձեզ հետ, այլ լրագրողներին էլ առաջարկում եմ նման հետազոտություն անել։ Գնանք տեսնանք, այդ որ մի հավատացյալը ստացել է։ Հազարավոր դոլարներ, հա։ Նավասարդից։ Եթե նա ստացել է, ասենք ինչ որ դպրոցին է նվիրել, չգիտեմ, մանկատանն է նվիրել, ծերյանոցին է նվիրել, թող ցույց տա։ Գնանք հարցնենք այդ մանկատաններին, թող նրանք ցույց տան այդ թուղթը, որ նրանք ստացել են, օրինական ինչ են արել, ծախսել են։ Այսինքն գիտեք ինչքան գործ կա, որ կարող է բացվել։ Ես վստահ եմ, որ ինքը մեկ հոգի կամ որևէ ոչ իրավաբանական անձ կարող է, ոչ էլ ֆիզիկական անձ կարող է մեզ ցույց տալ, փաստել, փաստաթղթերով, որ նա նվեր է արել եւ ցույց տալ ումից է այդ նվերը ստացել, ով է այդ մարդը, այսինքն բարեգութ այս լավ ջաջայ է, հա, բարի, այսինքն նվերներ է անում ճոխ, Bentley-ները։ Ես սա հանակ մասխարա չէ, սիրելի ժողովուրդ, ես կուզեմ դուք հասկանաք, որ Գարեգին իր գլխին սարքեց։ Նա շատ լուրջ նյութ տվեց։ Շատ լուրջ նյութ տվեց։ Այդ նյութը միայն արդեն մեզ հնարավորություն է տալիս այդ Գարեգինին այս աթոռից աղբամանը նետելու։ Այդ ստերի համար, այդ ստահակությունների համար։ Թե Bentley-ն աչքը ծակում էր ժողովրդի, նա ծախել է Գարեգինի հետ է կիսվել, հա։ Իր կեսից էլ Դադոյան Թամարային, Հովանես Սարգսակ Ներսիսյանին, ում հետ որ պոռնկացել է նվիրել է։ Թող ճիշտը խոսա այդ դեպքում։ Այսինքն այդ սադանայի տունը մենք պետք է քանդենք եւ պիտի սկսենք Արարատյան հայրապետական թեմի, որտեղ Արարատյան հայրապետական թեմը կաթողիկոսի թեմն է։ Եվ մի ստահակել այնտեղ նստած է այս պետական հանցագործը։ Ես ասեցի, որևէ մի առաջնորդին, որևէ թեմին, նույնիսկ Միքայել Աջապահյան, ցանկացած մեկին, այդ Բագրատիկին, Տավուշի, հա, Գալստանյան, որը Պարքևին ասել է, այդ 26 միլիոն դոլարը, երբ որ Ամերիկայի մեջ հավաքեց, իր հետ խոսակցություն ունեցավ, ասեց, ինձ էլ բաժին կհանես։ Հետաքրքիր է, հանելա թե ոչ, արդյունքում չգիտենք։ Նույնիսկ դրանց չեմ թիրախավորում որևէ մեկին, բայց Նավասարդին կոնկրետ, քանի որ նա պետական հանցագործ է։
Եվ այդ ժամանակ երբ որ ինքը ատյան կգա, նավասարդ ատյան կգա, այդ դեպքում ինքը միանգամից կասի, ամենը կասի, որ տրթել է նրանք գարեգինը, որ այդ խաղի մեջ դրել է գարեգինը, որ հետևում կանգնած է եղել գարեգինը, որ այս ամենը եղել է գարեգինը, իր անունով, ամեն ինչը գործել է բոլոր հանցանքները գարեգինը։ Ահա սիրելի ժողովուրդ, ես կուզեմ, որ դուք բոլորդ այս նյութը տարածեք, սփռեք եւ շեր արեք, որ բազմահազար մարդիկ մեզ տեսնան։ Սա շատ կարևոր է։ Շատ կարևոր է սա։ Մենք հանդելու ենք այդ տունը։ Իրենց վերջը եկել է։ Գարեգին Աստծուն չի հավատում, անա մի կողմից աթեիստ է, մի կողմից նա հավատում է աստղագուշակներին։ Աստղագուշակները իրեն ասել են, որ իր վերջի օրերն են։ Ժամերն են, ես կասեմ, հաշված կաթողիկոսության։ Նա գնալու է։ Իր շահերից բխող է, որ նա խաղաղ կնա, բայց նա չի գնում։ Նա համառորեն ինձ եպիսկոպոսները, ում հետ որ կապի մեջ եմ, հա, միաբանները, ասենք, վարդապետները եւ այնտեղից ասում են, որ ինքը պնդաճակատ եզ է։ Եվ իրեն հասկացնում են էլի, որ լավ ժամանակները չեն հիմա։ Ինքը համառորեն պնդում է, որ ինքը պիտի այս աթոռից նստի, այս սուտի գիրքը, որ հորինել է գրքեր է հրատարակել, ինքը կարծում է դրանով պիտի հավատացյալ հոթին խափի։ Գոնե այդպիսի բան չանի է ժանագին, ախր ինքը որ օրվա գիր գրող է, նույնիսկ ծիծաղելի է։ Հավատիկ այսօր այսքանը, խնդրում եմ, որ բոլորիդ հասնենք այս շատ կիսվել նյութը, ձեր դրական լայքերով, բարի գրառումներով բարձրացրեք այն, բոլորը պետք է հաշվեն գահանկեցություն, ուրեմն վաղը ժամը 8-ին առավոտյան փակում ենք Երևանի եկեղեցիների մուտքերը, որպիսի Բենտլի նավասարդը գնա իր շեֆին ասի, որ վերցրու քո վեշ մեշոկը եւ ջանդամվի 4-րդ սովխոս, քանի քո հետևից չեն եկել էջմիածին։ Փոքրիկ աղոթքով վերջացնենք։ Աշնարարչական, բազուկս փրկչական, Սուրբ Խաչը տերունական լինի ձեզ պահպան, այսում հետև մինչև հավիտյան ամեն։ Թող Սուրբ Սաքսի բարեխոսությունը լինի մեր ազգի վրա, երիտասարդներին օրհնի, նորապսակներին օրհնի, մեր զինվորներին օրհնի եւ ինչպես այն բոլոր ջահելները, որ միշտ ցանկանում են ամուսնանալ իրենց կյանքը, այսպես ասած, ունենալ անձնական եւ այլն, նմանապես, քանի որ նա հովանավորում է եւ երիտասարդներին նաեւ, կմաղթեմ, որ բոլորը իրենց նպատակին հասնեն Աստծո կամքով եւ Սուրբ Սաքսի բարեխոսական աղոթքներով այժմ եւ միշտ եւ ավիտյանս հավիտենից ամեն։ Բարի եւ խաղաղ գիշեր բոլորին, կհանդիպենք նորից։